Դերասանուհի Իննա Խոջամիրյանը այն հայտնիներից է, ով մշտապես ակտիվ է Instagram-յան հարթակում։ Իննան անկեղծորեն միշտ նշում է, որ ինքը ուշացող մարդ է։ Նա հաճախ է ուշանում հանդիպումներից։ Եվ ահա Իննան հերթական անգամ հրավիրված է եղել հարսանիքի, որին կրկին ուշացած է ներկացել։ Հետևորդներից շատերը նրան կատակով դիմել են, ասելով, որ մնում է Իննան իր հարսանիքից չուշանալ։ Սրանի պատասխան Իննան գրել է. «Իմ հարսանիքին չեմ գնալու»։ Իննան պարբերաբար հրապարակումներ է անում, լուսանկարներ հրապարակում և խորհրդավոր նկարներով է կեսվում։ Տվյալ շրջանում նա խուսափում է անձնական թեմային վերաբերող հարցերին պատասխանել։ Հիշեցնենք նաև, որ Իննան նշանադրվել էր դերասան Հայկ Պետրոսյանի հետ, իսկ նրանց բաժանումից հետո սիրավ է պես սկսել Սիրոյանի հետ, ով իր խաղ ընկերներ, սակայն այս պատմությունը ևս ավարտ ունեցավ։ Նշենք, որ Իննային կարելի է համարել հայկական շոու բիզնեսի ամենահամարձակ դերասանուհիներից մեկը։ Հիմա Իննային սիրավ է պեն վերագրում դերասան երգիչ Գոշի հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։